Զորքերը դուրս բերի Հայաստանի սահմանից։ Իսկ ով ասեց, որ Հայաստանի սահմանում ադրբեջանական զորք կա։ Նիկոլ Փաշինյանն ասում է 240 կիլոմետր։ Հա, այդ իմաստով։ Ով ասեց կա։ Իսկ ինքն ինչ գիտի 240 կիլոմետր զորք կա։ Եթե ինքը գնում է սահմանազատման ու սահմանագծման, ինչ գիտի ոնց կսահմանագծվի։ 240 կիլոմետր մենք ստանալիք ունենք, թե 240 չէ, 540 կիլոմետր պիտի հանձնենք։ Ինքը ինչ գիտի։ Բայց ժողովուրդը, 3000 տարվա ժողովուրդը, այսքան ուղեղ չունենա, հասարակությունը։ Ես կներես վիրավորելու իմաստով չեմ ասում։ Բա մեկը չասի, արա հերիք է սուտ խոսես։ Դու ասում ես սահմանագծում ենք, սահմանազատում ենք, ասում է, չէ՞։ Բա ինչ գիտես, ոնց ես գծելու։ Որ քարտեզով։ Ալիևից քարտեզ ես, չէ՞, ուզում, ասում էր, ասա որ թվի քարտեզն ես, ուզում վերցնեմ բերեմ։ Երկու քարտեզ կա, 39 թիվ, 88 թիվ։ Հա, հիմա Ալիևը Դու ասում ես երկուսից էլ Ալիևը հրաժարվել է։ Ինչ գիտես, վերջում տալիք է մնալու, թե մնա։ Այսօր մենք գիտենք Հայաստանի Հանրապետության տարածքը 28000 քառակուսի, հա, 28800, 28900 է։ Իր ասած 29743-ի փոխարեն, իսկ իրականում պիտի լիներ 30157։